Ողջույն բոլորիդ, հարգելիներս, այսօր 2026 թվականի հունվարի 1-ն է։ Որոշեցի շրջել ձյունառատ գեղեցիկ Երևանում։ Կարծում եմ, որ շատ շատերս տրվելով խոհանոցի թոհուբոհին, ինչ որ մի բան պատրաստել, ինչ որ մի բան ուտել, ինչ որ մի բան հյուրասիրել, մոռանում ենք, թե ինչքան գեղեցիկ է այս տոնը, եւ մոռանում ենք, թե ինչ կարեւոր է շրջել քաղաքում, շնչել մաքուր օդ, ունենալ բարձր տրամադրություն եւ ասել է թե տոնը զգալ լիարժեք։ Ես կոչ եմ անում մեր բոլոր հայրենակիցներին, ովքեր այս օրերին գամված են իրենց խոհանոցներին, իրենց գազօջախներին, հյուր ընդունելով, հյուր գնալով եւ այլն, մի փոքր այդ լարվածությունը դրեք մի կողմ, ընտանիքով դուրս եկեք, մաքուր օդ շնչեք, զբոսնեք եւ վայելեք տոնի իրական գեղեցկությունը։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորին Նոր տարվա կապակցությամբ եւ ուզում, որ ինքներս մեր հետ ապրենք ներդաշնակ, խաղաղ եւ հնարավորինս տարածենք բարին։